Բարև, ես Օֆելիան եմ։ Թումոյում սովորել եմ ֆիլմերի ստեղծում, հիմա զբաղվում եմ երաժշտությամբ, դաշնակահար եմ։ Ես ՏՈՒՄՈ Գյումրիի շրջանավարտ եմ, մեր Գյումրիի ֆիլմը, որը նկարանել ենք 2018 թվականին, մեծ թիմի աշխատանք էր ռուս ռեժիսորներ Արտյոմի և Օլյայի հետ։ Դասընթացի սկզբում գտանք հերոսների, օրինակ աղջիկների ֆուտբոլի հավաքականը, ովքեր խաղում էին լողավազանում, սուսերամարտիկները, ովքեր խաղում էին թատրոնի շենքում։ Լինելով գյումրեցի և ապրելով Գյումրիում, նորովի բացահայտեցինք քաղաքը մեր համար և ստացանք մեծ արդյունք և մեր ֆիլմը հաղթեց վահելուսի մրցույթում։